Երդուս Prime Residence Երևանի Նորքեն։ Հարցը սուղում եմ կառավարության ղեկավարին։ Պարոն Փաշինյան, երբ ձեր կառավարությունը նոր էր ձևավորվել, դուք խոստանում եք որևէ հարց ժողովրդի թիկունքի հետևում չլուծել եւ ցանկացած հարց քննարկել ժողովրդի հետ։ Հիմա Հայաստանն եւ Ադրբեջանը մի գործընթաց են սկսել, որը դուք կոչում եք խաղաղության գործընթաց։ Կոչ եք անում Ադրբեջանին շրջանառվող փաստաթուղթը, որը գաղտնի է պահվում ընդդիմությունից եւ հասարակությունից, այդ փաստաթղթից ծաղկակաղ անել եւ այդ փաստաթուղթը ստորագրել։ Ճիշտ չէ լինի արդյոք նախապես այդ 13 համաձայնեցված հոդվածները ներկայացնել հասարակությանը, պարզել արդյոք հասարակությունը համաձայն է այդ պայմաններով թղթի ստորագրմանը, որը կրկնում եմ, դուք կոչում եք խաղաղության պայմանագիր, եւ հետո նոր Ադրբեջանի հետ այդ թղթը ստորագրել։ Եվ կխնդրեի, օգտվելով առիթից, այդ 13 կետերի բովանդակությունը գոնե հիմա ներկայացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հարցի համար։ Իրականում այն բովանդակությունը, որը մենք առաջարկել ենք, այդ բովանդակությունը հանրության համար պարզ հասկանալի եւ բացահայտված է, որովհետեւ այդ կետերին ես անդրադարձել եմ տարբեր առիթներով, ասուլիսներում, ելույթներում, հարց ու պատասխաններում։ Այստեղ եթե գաղտնիքի մասին եք խոսում, գաղտնիքի խնդիր չկա, զուտ դիվանագիտական կոռեկտություն հարց կա, որ ես չեմ կարող հիմա պահել այդ թուղթը, ասել այ առաջին կետում ես ագրած, երկրորդ կետում ես ագրած, երրորդ կետում ես ագրած, որտեղ գաղտնիքի հարց, այտեղ դիվանագիտական կոռեկտության հարցը, որ աշխատանքային փաստաթուղթը, որը ըստ էության, եթե երկրորդ կողմի հետ աշխատում ես, նշանակում է առնվազն այդ թուղթը երկրորդ շահառուել ունի, եւ միակողմանի այդպիսի բան անելը պարզապես կոռեկտ չի։ Իսկ մնացած մասերում ին վերջին ասուլիսում, Մակի ամբիոնից ունեցած ելույթում, այստեղից ելույթում ամեն ինչը ըստ էության հրապարակել ենք։ Դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին այդտեղ խոսք գնում, այդտեղ խոսք է գնում խաղաղության պայմանագրի իրականացման ընթացքը մոնիտորինգի ենթարկող երկկողմ հանձնարարողի մասին է խոսք գնում, փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու եւ տարածքային պահանջներ չունենալու մասին է խոսք գնում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսինքն ըստ էության այդ խաղաղության պայմանագրի նախագծի մեջ ոչ մի, այսպես ասած, միջազգային դիվանագիտական պրակտիկայից ահայտ որևէ բան չկա։ Եվ հետևաբար հիմա ես էլի կարող եմ ասել, որ ըստ էության ամբողջ բովանդակությունը առնվազն հայեցակարգային մակարդակով, որը ճշգրիտ արտահայտում է տեքստային մակարդակը, ժողովրդի համար բացահայտված է։ Հիմա ժողովրդի հետ քննարկումների մասին ես անընդհատ տարբեր մարզեր եմ այցելում, անընդհատ տարբեր ֆորմատներով հանդիպումներ եմ ունենում, անընդհատ քննարկումներ եմ ունենում, եւ այդ քննարկումների առանցքային թեմաներից մեկը խաղաղության գործընթացն է, եւ քննարկում ասածել ուրիշ ոնց ենք պատկերացնում, բա ասուլիսը հրապարակային մի քանի ժամ հարցերին պատասխանելը ի՞նչ է, եթե ոչ ժողովրդի հետ քննարկում։ Մակի ամբիոնի ելույթ ենք ունենում, բայց դա մեր զուգահեռ թարգմանվում է եւ մեր հարթակներում հերարցակվում է, բայց դա ի՞նչ է, եթե ոչ ժողովրդի հետ քննարկում։ Տասնյակ հանդիպումներ տասնյակ բնակավայրերում, բայց դա ի՞նչ է, եթե ոչ ժողովրդի հետ քննարկում։ Այսինքն հաստատում եմ ձեր ասածը եւ ասում եմ, որ դա իրականացվում է։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, խիստ տարակուսած եմ, որ կոռեկտության մասին եք խոսում, այն մարդու մասին, ով կոռեկտ չի ոչ մեր ժողովրդի հանդեպ, ոչ անձամբ ձեր հանդեպ։ Ինչ կոռեկտություն։ Եթե դիվանագիտական կոռեկտության մասին եք խոսում, հիշեցնեմ, որ Կապանում հունվարին 20 թվականին դուք օրինակ գանձերծեցիք այսպես կոչված Կրակովյան Սևագիրը։ Ալիևը իր հերթին կոռեկտությունը խախտելով գաղտնազերծեց ձեր իր Դուշանբեի պայմանավորվածությունները
որը դուք ասեցիք, եթե դուք անցնում եք գաղտնի ինֆորմացիան հրապարակելու քաղաքականությանը, ես էլ նենց բաներ կասեմ, որ Ադրբեջանը կցնցվի ներսից։ Դու չասեցիք, ինչու չասեցիք, այլ հարցը։ Հիմա մի կողմից ասում եք կորեկտ չի, մի կողմից ասում եք դա ամեն ինչ արդեն ասել եմ։ Սատանան մանրուկների մեջ է։ Եվ հավանաբար այդ մանրուկներն են, որը բերում են խոչընդոտի, մանրուկները չակերտի եւ այդ թուղթը չի ստորագրվում։ Իսկ եթե իմ կարծիքն է կարծում, ինչպես է դա պատկերացնում, պատկերացնեմ հստակ 13 կետերի հրապարակում հստակ եւ անհրաժեշտության դեպքում նույնիսկ հանրակրվեի այդ հարցը հանելը, որովհետեւ կոնցեպտուալ մակարդակը մի բան է, թուղթու գրոհչով թղթի վրա գրած ստորագրվելիք փաստաթուղթը ուրիշ բան է։ Պարոն Խաչատրյան, դուք շատ լավ գիտեք, որ 13 հոդվածների հրապարակումը դա 19-13 չէ, ավելի թվով հոդվածների հրապարակումը, դա այն կողմին, ով չի ուզում ստորագրել խաղության պայմանագիր, առիթ կտա ասելու, որ խախտված են դիվանագիտական էթիկայի բոլոր նորմերը եւ հետեւաբար եւ այլն եւ այդպես շառնակ։ Այդ որ ասում եք ոչ կոռեկտ են մեր նկատմամբ, այդ ոչ կոռեկտությունը նպատակ ունի։ Այդ ոչ կորեկտությունը նպատակ ունի մեզ հավասարակշռությունից հանել։ Այդ ոչ կորեկտությունը նպատակ ունի գործողությունները դնել իրենց տրամաբանության եւ իրենց նպատակադրումների ռելսերի վրա։ Մենք մեր, այսինքն մենք պետքա այստեղ բան չի, կներեք, անձնական հարց չի, սա պետական անվտանգային հարց է եւ մենք առաջնորդվում ենք այդ տրամաբանությամբ։ Ինչ վերաբերվում է բովանդակության հրապարակմանը, բովանդակությունը հրապարակված է ամբողջապես։ Եվ ել չեմ ասում, որ այդքան նույն տեմպով քննարկում ենք սահմանազատման գործընթացը, սահմանազատման կանոնակարգը հրապարակվեց, գնաց սահմանադրական դատան, Սահմանադրական դատանը որոշում կայացրեց, կգա ազգային ժողով, այն ժամանակ արդեն հնարավորություն կունենանք, այսինքն պետական ինստիտուցիոնալ մակարդակում միշտ էլ կա բուֆերներ դնելու եւ ժողովրդի համար անցանկալի զարգացումները կանխելու հնարավորություն, միշտ կա դա։ Այնպես որ այդ ժողովրդի հետ քննարկումը չի նշանակում, նաեւ որթի տված մանդատը պետք է դնենք մի կողմ եւ մեր բեռները մեր ուսերից դնենք ժողովրդի վրա։ Ժողովրդը դրել է պատասխանատվությունը մեր վրա, պետք է մենք այդ պատասխանատվությունը կրենք։ Շնորհակալություն։ Իհարկե իրեն պատշաճ չեղեք պահելու։ Շնորհակալություն։